Աջարաբեթը այսօր ամփոփում է իր Էլդորադո եւ Ամանորյա հրաշք ակցիաները, որոնց շրջանակում խաղարկվեցին բնակարաններ Երևանում, այս շքեղ ամենագնացները, iPhone 13 սմարթֆոններ եւ իհարկե քեշ։ Այսօր մենք հանձնեցինք Ամանորի հրաշք ակցիայի բնակարանները եւ Էլդորադո ակցիայի ավտոմեքենաները։ Կարծում եմ մեր հյուրերը շատ սպասել էին ու վերջապես այդ օրը եկավ։ Բոլորը ուրախ են, ահա դրսում կտեսնեք ամենագնացները, մեկը մեկից շքեղ, մեկը մեկից լավը։ Արդենից մեկնարկել է եւ եթերում է Բարի Արևմուտք ակցիան, այն յուրաքանչյուր 23-նացինք Armenia TV-ի ուղիղ եթերում է։ Մենք շարունակում ենք կարմիր սև հարաբերակցությամբ, եթե ճիշտ պատասխանեն, հանձնել ավտոմեքենաները։ Սրտան շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր շահել են, եւ սրտան շնորհավորում ենք նրանց, ովքեր պատրաստվում են եւ կշահեն ու կլինեն հաջողակների մեջ։ Շոմի մասին իմացա զանգարեցինիս երեկոյան պարգազի զանգը եկավ, պատասխանեցի, բոլորին կմաղթեմ, թողես ուրախությունը զգան, իրանք է ուրխանան։ Անսպասելի էր, ուրախացանք, ովքեր խաղում են մեծ շահումները մաղթում։